Այսօր շարունակում ենք մեր գիտական զրույցները։ Այս անգամ մեր հյուրն է և բանախոսը Տիգրան Աբրահամյանը ԵՊՀ-ից։ Եվ պարոն Աբրահամյանը կներկայացնի թեման, որը կատարում են իրենց թիմով հետազոտությունների աջակցման ծրագրի շրջանակներ 2022 թվականին։ Կարծեմ, Տիգրան, կարո՞ղ եք ներկայացնել ձեր ծրագիրը։ Նորմալ երևում է, չէ՞ արդեն։ Այո։ Շատ լավ, Տիգրան ներկայացրեց արդեն ստեղ, ես նայում եմ բոլորը մեր կոլեգաներն են ճանաչում, ես Տիգրանն եմ Աբրահամյան, այսօր կներկայացնեմ, մի քիչ ցավալ ունեմ, մոտավորապես 30 սլայդ է, բայց շատ արագ արագ եմ անցնելու իր վրայով, նյութը շատ ցավալ ունա, փորձել եմ սեղմել, ու չգիտեմ, երևի թե լավ է ստացվել, կներկայացնեմ։ Փորձենք տեղավորվել 20-25 րոպեի մեջ։ Հա, փորձելու եմ այդքան էլ կտեղավորվեմ, երևի ավելի փորձեմ սեղմել։ Ուրեմն ես աշխատում եմ Երևանի պետական համալսարանում, ֆիզիկայի ինստիտուտում, ու եթե մի քիչ ավելի հետ գնանք, դեռ ռադիոֆիզիկայի ֆակուլտետից ենք, ու մենք հիմա զբաղվում ենք կոնկրետ այս ռիսերչով, բարձր արդյունավետությամբ, մետակառուցվածքներով, կլանիչներով։ Հիմնականում թեմայի վերնագիր ընտրել եմ բարձր արդյունավետության մետակառուցվածքների միկրոալիքային ազդանշանի փուլի ամպլիտուդի վերացման կառավարման համար, ամպլիտուդի և վերացման կառավարման համար, ինչ են, որ գնանք առաջ, ահա մեր, սա մեր լաբորատորիան է, որը վերջին տարիներին լավ հագեցված է արդեն, բավականին լուրջ սարքերով, ճշգրիտ սարքերով, առաջատար ամենալավ ֆիրմանը Ռոդեն Շվարցով։ Այստեղ նկարագրված ձախանկյունում մեր թերմոէլաստիկայի հետ մասն է, հետո ես դա ավելի մանրակրկիտ կներկայացնեմ։ Այնտեղ ունենք միկրոալիքային ֆոտոնիկայի լաբորատորիան, որտեղ այսպես չագերտավոր ասած են կեղտոտ են մեխանիկական աշխատանքներն են կատարում, հետո նոր դերում են լաբորատորիա չափումներ անելու։ Այստեղ մեր սպեկտրալ կամ network analyzer-ներն են մենք առաջ, և այս վերջերս մենք ստացել ենք մի շատ լուրջ սարքավորում, որի միջոցով կատարում ենք այդ մետամակերևույթների կամ այսպես ասած մետակառուցվածքների։ Իրան կներես, որ ընդհատում եմ, եթե խնդրեմ մի քիչ ավելի բարձր խոսես։ Ուրեմն ես սիստեմի միջոցով չափում ենք այդ ամբողջ մետակառուցվածքների կլանումը կամ իրեն անդրադարձման անցման գործակիցները, հետո ավելի մանրակրկիտ կներկայացնեմ։ Գնանք առաջ, սա ընդհանուր կառուցվածքն եմ ընտրել, սկզբից կխոսեմ մետանյութերի կամ մետակառուցվածքների մասին, այնուհետև կներկայացնեմ թերմոէլաստիկայի, թերմոէլաստիկ միկրոսկոպի այդ աշխատանքային սկզբունքը, հետո գրաֆիտային միկրոշերտի հետազոտությունների մասին կներկայացնեմ, պղնձե ձողերի, գրաֆիտե ձողերի այդ հետազոտությունները, այնուհետև էքսպերիմենտալ արդյունքները և համակարգչային սիմուլյացիաները։ Նրանք առաջին է, ինչ են այս մետանյութերը կամ մետակառուցված կամ այսպես մետամակերևույթները, հիմա դա բավականին արդիական է դրանով զբաղվել է, շատ գիտնականներ են արդեն այս ուղղությամբ զբաղվում, և ինչի է այն հանրահայտ այսպես դարձել, սրանք նոր կառուցվածքներ են, որոնք եկել են փոխարինելու մեր ավանդական այսպես ասած նյութերը։ Ինչու են իրանք ավելի, ինչն է դրանց առավելությունը, հիմնական առավելություններից մի քանիսը նշեմ, որ դրանք կարող են լինել ավելի թեթև, կարող են լինել ավելի կայուն, այսինքն ջերմակայուն կարող են լինել, տարբեր պայմաններում, խոնավության տարբեր պայմաններում կարող են դրանք ավելի լավ իրենց դրսևորել, նաև նույնիսկ կարող են մեխանիկական ինչ-որ չգիտեմ սեղմումների դեպքում իրանք ավելի լավ լինեն, ավելի կայուն լինեն։ Կոնկրետ մեր դեպքում մենք զբաղվում ենք կրանիչներով, ուստեղ եթե ընդհանուր ներկայացրել եմ, թե որ ուղություններով են իրանք օգտագործում, հիմնականում ակուստիկ մետամատերիալներ կան, ջերմային մետամատերիալներ, մեխանիկական և էլեկտրոմագնիսական մետամատերիալներ, հենց այս ուղություններ մենք ընտրել ենք, և այդ ուղության մեջ կան մի քանի
ենթարկություններ, որտեղ տերահերցային էլեկտրոմագնիսական մետամատերիալները, մետանյութերն են, էլեկտրոմագնիսական կլանիչները եւ էլեկտրոմագնետիկ վերդետ ծածկերն են կողարկման համար։ Մենք օրինակ վերցրել ենք հենց այս էլեկտրոմագնետիկ աբսորբերները, կլանիչները եւ հեսողությամբ բավականին գնացել ենք առաջ, կատարել ենք բավականին հետաքրքիր հետազոտություններ։ Մենք հաջորդ սլայդում այստեղ ես ներկայացրել եմ մետամակերևույթների տարբեր տեսքեր, որտեղ ցանկացած ձևի կամ տեսքի կարող են լինել։ Այս ձախ մասում նկարագրված մետամակերևույթում կարող եք տեսնել, թե ինչպես է ալիք ընկնում կարմիր գույնով, ասենք բևեռացումը կարող է լինել վերտիկալ եւ անդրադարձումը կարող է լինել հորիզոնական, այսինքն ինքը փոխի կամ նույնիսկ անցնելով ինքը դառնա շրջանը։ Այստեղ 3D unit cell-ը գրա, 3D unit cell-ը սա մի բջիջի տեսքն է, որը ինչպես տեսնում ենք բավականին բարդ կառուցվածք ունի, ինչը կարծում եմ մաթեմատիկական հաշվարկների տեսանկյունից ինքը շատ շատ դժվար կլինի հաշվելը։ Դրա համար մենք մի հետարքիր պար սիստեմ ենք ընտրել, ահա մեր ընտրած մետա, այսպես ասենք, մակերևույթը, որը կազմված է, այս գծիկները կարող են լինել միկրոշերտեր եւ կարող են լինել ձողեր։ Հետագայում ես կներկայացնեմ դա ավելի մանրակրկի, ու սա իր արտաքին տեսքն է, իհարկե երեք, այսպես ասած, տողեր չին, ավելի մեծ մակերեսա զբաղացնելու, փորձելու եմ ասենք սարքել, եւ վերևից ընկնում է հենց այդ ճառագայթում, ստեղ նշված է մի բջիջը, մենք այդ բջի կամ ձողի երկարությունը մոտավորապես ընտրվել է կես ալիքի երկարությամբ։ Հիմա մենք փորձել ենք սկզբում ուսումնասիրել այս ծողերի մի, այսինքն այս մի բջիջը, եւ հետագայում նոր հասկանալով դրա ֆիզիկան եւ դրանից հետո ընդհանուր այս մեծ կառուցվածքը տեղադրել ենք այդ միկրոալիկային ճառագայթի տակ եւ փորձել ենք հասկանալ, թե ինչպես է դրսեւորում այդ նմուշը։ Հիմա ներկայացնեմ գրաֆիտե միկրոշերտը, սա միկրոշերտն է բարակ, որի հաստությունը մոտավորապես 20 միկրոմետր է, իր երկարությունը մոտավորապես 2 սանտիմետր կամ 20 մմ, իսկ լայնությունը 2 մմ է։ Ուստեղ ընտրվել է տարբեր հաղորդականություններով գրաֆիտե մատիտներ, սա մեր ավանդական մատիտներն են, որտեղ խանութում, այսպես ասած, վաճառում են, իր վրա գրած է թվեր 8B-ից մինչև 6H, դա նկարագրում է իր կարծրությունը կամ ավելի հանրակրկիտ, թե ինչ քանակությամբ գրաֆիտ է իր մեջ պարունակում, ու ամենախիտը դա 8B-ն է, որը մոտավորապես 90% գրաֆիտ է պարունակում, այնտեղ մի 5% կլեյ կամ վաքս նմանատիպ բաներ։ Նույն ինչի ենք եկել սրան, ցենց մի քիչ ռիվալատուն ինչի մատիտներ, մինչև ես մենք շատ բազմաթիվ փորձել ենք արել գրաֆիտի հետ, ու հեղուկներ ենք սարքել տարբեր, եւ հասկացանք, որ սա ամենա ոնց որ թե արդյունավետն է։ Ու սա արդեն պատրաստման եղանակն է, թե ինչպես ենք պատրաստվել մատիտով բազմակի անգամ գնալով բարակ պլաստիկի վրայով, այսպես ասեմ, ու այդպես հաղորդականությունը փորձել ենք մեծացնել եւ գտնել մեր անհրաժեշտ հաղորդականությունը։ Սա մեր, ես քիչ առաջ նշեցի, թերմոէլաստիկ օպտիկական ինդիկատորով մանրադիտակի կոնցեպտն է, թե ինչպես է ինքը աշխատում։ Այնուհետև ես մանրադիտակի դիրք բացատրեմ, ուրեմն աջ կողմում դա միկրոալիքային ճառագայթն է, որը ընկնում է նմուշի վրա, իսկ ձախ կողմում փաստորեն լույսի միջոցով մենք վիզուալիզացնում ենք այդ նմուշի առաջացած մանրացական դաշտի բաշխվածությունը։ Ուստեղ կա բարակ ուղղանկյունաձև թիթեղ, հենց դա հենց ամենակարևորագույն բաղադրիչներից մեկն է այդ միկրոսկոպի, որը որ մեր ինդիկատորն է, որի վրա բարակ ինդիումի բարակ օքսիդը նստած, որի միջոցով հաստորեն մագնիսական դաշտ ընկնելով այդ մակերևույթի վրա հաստորեն տակացնում է այդ շերտը, եւ այդ ապակին սկսում է դեֆորմանալ, դեֆորմանալու հետևանքով հաստորեն փոխվում է լույսի բևեռացումը, ու այնտեղ առաջանում է մութ ու լույս կետեր, եւ կամերայի, այս CCD կամերայի միջոցով որոշակի մշակումներից հետո հաստորեն ստանում ենք այդ դաշտի տեսքը։ Սա թերմոէլաստիկ այդ միկրոսկոպի արդեն ընդհանուր տեսքն է, որտեղ ունենք լույս ձախ կողմում, կանաչ լույսը ինքը,
սովորական գծային բևեռացման, մենք այնուհետև լյամդակարորտով իրեն փոխում են, ձևափոխում են, սարքում են շրջանային բևեռացում, եւ այնուհետև անդրադառնալով ինդիկատորից ինքն գնում է CCD կամերայի վրա եւ փոխվելով վերականգնությունը, ասում են CCD կամերա գրանցում ենք այս աչք կողմից ճառագայթած միկրոալիքային ազդանշան նմուշի առաջացած մանուսական դաշտը, որտեղ ունենք մենք գեներատոր, որը որի ազդանշանը ուժեղացնում է, ասես բավականին մեծ հզորություններ են, մոտավորապես մոտ 3 վատի կարգի ունենք առաջ, այս միկրոշերտի չափումներն է իրականացվել, վերևի տողում դա փորձարարական արդյունքներն են, ներքևի տողում սիմուլյացիոն, ինչպես տեսնում ենք, այլ օրինակ ան դա մեր գաուսյան բունջն է, բեյում արդեն որոշակի հաղորդականությամբ մոտավորապես 3 կիլոհոմ դիմադրության միկրոստրիպն է, այնուհետև սկսում ենք հաղորդականությունը այստեղ մեծացնել, մեծացնելով հաղորդականությունը տեսնում ենք, որ դաշտը կենտրոնից անցնում է դեպի եզրեր, մուշի փոքրը, ինչը հաստատվել է նաև սիմուլյացիոնների արդյունքներով, տեսնում ենք, որ նույն պատկերը տեխնոլոգիա սիմուլյացիոն արդյունքներում, երրորդ տողում բերված է հորիզոնական cross section-ները, որտեղ ավելի ավելի պարզ է երևում, թե ինչպես են իրենք իրենց վարկ, թե ինչպես են, ու այս աշխատանքները, այս փորձը կատարվել է մոտավորապես 11 գիգահերց հաճախության վրա, հետո փորձել ենք շեղել հաճախությունը, սվիպանել, տեղաշարժել 9-ից մինչև 13 գիգահերց, տեսել ենք, որ ձախ կողմում սա էքսպերիմենտալ արդյունքներն են, տեսել ենք, որ վարկը նույնպես մնում է անփոփոխ տարբեր հաճախությունների դեպքում, աջ մասում արդեն սիմուլյացիոն արդյունքներն են, ինչը ներգրում է, որ բավականին համընկնում է փորձարարական արդյունքների հետ։ Այստեղ այդ նույն նմուշը, միկրոշերտը մենք պտտել ենք, փորձել ենք տեսնել ինչպես պետք ազդի, փաստորեն տեսնում ենք, որ երբ որ 45 աստիճան թեքել ենք, արդեն տեսնում ենք, որ այս դաշտի տեսքը բավականին փոխվել է, այսինքն կարող է ինքը նույնիսկ աշխատել որպես բևեռացուցիչ, այսինքն փոխել բևեռականության ուղղությունը, երբ որ վերջում հորիզոնականը դառնում, իհարկե ինքը այդ դաշտի ազդեցության տակ ոչինչ չի անում, ու սիմուլյացիոն արդյունքները նույնպես կրկնվել են, սա արդեն տեսական հաշվարկներն են, վերված են հայկական դաշտի ինքնուրույն հավելքի եւ ծերման դաշտի տեսքերն են, սա արդեն սիմուլյացիոն հաշվարկներն է, թե ինչպես է ինքը փուլից կախված փաստորեն փոխվում, հաղորդականությունը փոխելով փաստորեն մենք կարող ենք կառավարենք իր փուլը հավելքի, ուստեղ արդեն երևում է ռադիաններով գրածա 23-ից մինչև 29-ը փոխելով տեսնում ենք, որ ստանում ենք այն պատկերները, ինչը մենք, ինչը ես նախորդ սլայդներում ցույց տվեցի։ Նրանք առաջ, հիմա այս գրաֆիտը այդ մի strip-ի ուսումնասիրությունից հետո բասորեն պատրաստեցին արդեն մեծ, բավականին մեծ կառուցվածք, մետա մակերևույթ, եւ փորձեցին տեսնել, թե ինքը ինչպես է իրան պահում որպես կլանիչ։ Մենք տեսանք, որ բավականին լավ է, այդքան էլ բաց չի այս նմուշը, կարմիրով դա մեր զրոյական մակարդակն է, ռեֆերենս առանց նմուշի ռեֆերենս լեվելն է, երկրորդը արդեն նմուշով տեղադրած, տեսնում ենք, որ բավականին ինքը ներքև է, չէ՞, մոտավորապես 7-8 դեցիբել հանգում ունենք, ինչը այս կառուցվածքի համար բավականին լավ է։ Նրանք առաջ, հաջորդ էքսպերիմենտը արդեն փոխարինել ենք այդ միկրոշերտերը ձողերով, բնձե ձողերով եւ գրաֆիտե ձողերով, այդի կոնցեպտը նույնն է, նույն թերմոէլաստիկ միկրոսկոպի միջոցով ենք ուսումնասիրել այդ մի բջիջը, մի ձողը, եւ վարկը բասորեն այսպեսին է եղել, ձողի շուրջ առաջացել, ձողի որոշակի հաճախությունների վրա, ձողի վրա կա ռեզոնանսներ, նրանք զոմերֆեդի ալիքներ են ձևավորվում, տարբեր երկարությամբ ձողերի վրա տարբեր ալիքներ են ձևավորում, այդ երրորդ մոդա, երկրորդ մոդա, առաջին մոդա, ձողերի երկարությունը այստեղ ընտրվել է 10 մմ, 25 մմ եւ 40 մմ, այդ մենք հաշվել ենք, դա հենց այդ ռեզոնանսն է, որտեղ որ ինքը կարող է ձևավորվի, հաճախությունը կիրառվող եղել է 10 գիգահերցի վրա,
Առաջի տողում դա փորձարարական արդյունքներն են, երկրորդ տողում ապա սիմուլյացիոն արդյունքներն են, ինչը բավականին իրար հետ համընկնում է։ Սա արդեն այդ cross section-ներն են, հատույտներն են, վերտիկալ նախորդ նկարի, որտեղ ավելի լավ է երևում, կապույտը դա 10 մմ-անոց ձողն է, երկրորդը 25, հետո 40, հետո արդեն առանց նմուշի դաշտ է։ Երկրորդ աջ կողմի նկարում բերված է հաճախության սվիպ են կարել եւ տեսել են, որ ռեզոնանսային կետը համարյա թե չի փոխվում, այնուամենայնիվ միշտ ռեզոնանսային հաճախությունը նույնն է տարբեր ձողերի դեպքում։ Հաջորդ նկարում ձողերի փոխարեն վերցրել ենք արդեն գրաֆիտե ձողեր, այսինքն այդ մատիտի մեջի ձողերն ենք վերցրել, երեք ձող ենք ընտրել ավելի թունդ գրաֆիտ, միջին գրաֆիտով եւ ավելի թույլ գրաֆիտով, եւ վարքը ցախ կողմում տեսնում ենք, որ ամենաուժեղը դա պրինցն է, հաղորդականությունը փոխելով տեսնում ենք, որ ամպլիտուդը արդեն փաստորեն սկսում անկնել, ինչ հիմա մինչեւ այս կարմիրը դա համապատասխանում է HB կապույտը 4D-ի հետ, ամենաթույլը սա է։ Հետո փորձել ենք նորից սվիպ անել հաճախության 8-ից 12 գիգահերց, տեսնենք վարկը ոնց է, տեսել ենք նույնպես հաճախությունը չի փոխվում, բայց ամպլիտուդը հաղորդականության պատճառով ինքը սկսում է նվազել։ Գնանք առաջ, այստեղ արդեն այդ ձողի փորձել ենք փոփոխել երկարությունից կախված ռեզոնանսը, թե ինչքան է ինքը զգայուն, եւ նաեւ տրամագծից կախված ձախ կողմում երկարությունը փոփոխելով 1.7-17 մմ-ից փորձել են փոքր-փոքր քայլերով փոխել, տեսնում ենք, որ երկարությունից կախված բավականին ինքը շեղվում է, մի քանի մմ փոխելով, օրինակ կանաչ սկորը իջնում է հաճախությունը ներքև եւ ավելի ուժեղանում է։ Ասորեն սա կարելի է օգտագործել որպես սենսոր հետագայում, նույնը տրամագծի հետ կապված փոփոխելով, ասում են, տեսնում ենք, էլի փոփոխություն կա, բայց երկարության հետ փոփոխելով ավելի ռեզոնանսը ավելի ուժեղ է փոփոխում, ավելի արագ է փոփոխում, քան տրամագծի հետ։ Կարաճ, ահա այս տեսանկյունից, այս ձողերով, ձողերի ուսումնասիրությունից հետո եկանք մի հետաքրքիր եզրահանգման, այսինքն պատրաստեցինք մի մետա նորից կառուցված ձողերով, որը բավականին լավ այստեղ կլանում է իրականացնում, ինչ ունենք այս վերևի նկարում, այս կառուցվածքի ձողերի բարբերական համակարգն է, երկու այդպիսի ասորեն թիթեղներ կպցրել ենք իրար, թվում է թե ձողերը իրար շատ մոտիկ են, որը չպետք է որ ազդի, որտեղ ալիք երկարությունից ինքը շատ փոքր է, բայց ապաստորեն փորձերը ցույց տվեց եւ սիմուլյացիոն արդյունքները, որ այս ներքևի ճեղքից կախված հեռավորությունը այստեղ էականորեն փոխվում է այս պլանման չափը։ Սա արդեն վերջին արդյունքներն է, մի փոքր, եթե նկատեցիք, սա Excel-ային ֆայլ է, դեռ մշակված չի, արդեն հոդվածի կարկասն ենք պատրաստում, դրա համար մի փոքր տեսքը սենց է, ու սա երևի լավագույն մեր վերջին արդյունքներից է, ինչպես տեսնում ենք, մոտավորապես կլանումը բավականին լայն տիրույթում, մոտավորապես 10-ից ներքև 9 գիգահերցից, ինքը ամբողջովին այս տիրույթը մինչև 20 գիգահերց կլանում, մոտավորապես 20 դեցիբել։ Ու ստեղ արդեն ֆոտոնկարում այդ համակարգն է, որտեղ այս չափումները ռեալ արել ենք, նմուշը տեղադրված։ Գնանք առաջ, հաջորդ էքսպերիմենտը, սա սենդվիչ կոպեր ռոդ ենք նանարել, տեսքը այդպես է, դրա համար ծանրել ենք սենդվիչ, ինչ ենք արել, վերցրել ենք ձողը, որի շրջակայքում կողքերը տեղադրել ենք երկու կերամիկական թիթեղներ, 40-40 մմ-ը 40 մմ-ի վրա, եւ փորձել ենք տեսնել, թե ինչպես կազդի այդ թիթեղները ձողի վրա։ Ահա, սա արդեն փորձարարական արդյունքներն են, թիթեղների հաստությունը փոխելով հաստորեն ինքը գնում է դեպի ձախ կողմ, այսինքն հաճախությունը ընկնում է թիթեղների հաստությունից կախված ամպլիտուդը նույնպես ընկնում է։ Վերևը ես նշնում, ստեղ էլ արդեն իրենց ամպլիտուդների կորելն են, սիմուլյացիոն եւ էքսպերիմենտալ ցիկլներն հաճախությունից եւ ամպլիտուդից կախված, ինչը բավականին մոտ է, եւ սա վերևը ես նշեցի, որ կարող է լինել բավականին լավ սենսոր, թե գուցե նաև բիոսենսոր կարող է լինել, որտեղ շրջապատի
որոշակի փոփոխությունից ռեզոնանսը բավականին զգայուն է ինքը, միանգամից չեղվում է։ Սա այս էքսպերիմենտից հետո մենք փորձեցինք ավելի մանրակրկիտ ուսումնասիրել, ոչ թե թիթեռներ վերցնել, վերցրեցինք այդ զորի շրջակայքում բարակ շերտեր ավելացրեցինք, մեր ավանդական, այսպես ասած, կեմբրիկը, թերմոկեմբրիկները, սկզբից մեկ շերտ ավելացրեցին, չափներ արեցին, հետո երկու շերտ, հետո երեք շերտ, փորձենք տեսնել ինչ է կատարվում։ Ու արդյունքները էլի լավ ստացվեցին, ահա այսպիսի արդյունքներ ստացվեց։ Տեսնում ենք արդեն առաջին տողում դա փորձարարական արդյունքներն են, երկրորդ տողում սիմուլյացիոն, վերևի փորձարարականում վերցրել ենք մանկական դաշտի բաշխվածությունը, երկրորդ տողում արդեն էլեկտրական դաշտին ենք վերցրել։ Ու տեսնում ենք, որ բավականին ինքը զգայուն է, կեմբրիկների հետ հաստությանը զուգընթաց, հաստորեն ինքը հենց հաստացնում ենք, սկսում է աճել, հաստորեն ուժեղանում ինքը։ Ու այստեղ էլի ռեզոնանսից, հաճախությունից բախված, տեսել ենք, ինչպես է ինքը իր վարքը, և այս ամեն ինչը թերմոէլաստիկ չափումներից հետո ռեալ արդեն վեկտոր network analyzer-ի վրա, ցանցային վերլուծիչի վրա, գաբուլայնի վրա փորձեցինք այս ամեն ինչը տեսնել, և արդյունքները արդեն բավականին լավ ստացվեց, սա արդեն նշված է, առանց կեմբրիկի սա նարնջագույնը, դա մաքուր պղինձն է, որի շրջակայքում ոչինչ չկա, և քիչ-քիչ ավելացնելով 0,25 մմ, 0,5 մմ, 0,75, տեսնում ենք, որ հաճախությունը գնում է դեպի ներքև և բավականին ուժեղանում է։ Հենց սա կարող է լինել սենսոր, կարող է ծառայել լավ սենսոր, ինչը խոստումնալից է, որտեղ ռեզոնանսի շատ ինքը ուժեղ կախված է։ Մենք առաջ երևի այսքան է, սա մեր արդեն աշխատանքներն են ներկայացված, դա տպագրել են կարբոն ամսագրում 22 թվականին, երկրորդը Journal of Physics-ում կներեք, և երկու աշխատանք էլ ունենք, կոնֆերանսներ ենք տպագրել, երրորդը պրոցեսի մեջ է, և մի հոդված արդեն հավաքագրում ենք արդեն։ Երևի թե այսքան է, շնորհակալություն, շատ արագ պատմեցին, ինֆորմատիվ էր, բայց կարող եք հարցեր տալ, ես պատասխանում աջիկով։ Շնորհակալություն, Տիգրան, հարցեր ունենք, եթե հարցեր կան, խնդրեմ։ Լսում եմ, ժողովուրդ։ Հարցեր չկան, լավ, մի ես մի հարցնամ, մինչև մարդկանց հարցեր առաջանան։ Ինձ հետաքրքիր կիրառելիությունը, թե ձեր հետազոտությունը որտեղ կարող կիրառություն ունենալ։ Առաջինը նշեցի, Տիգրան, դա բավականին լավ կլանիչ կարող է լինել, այս մետակառուցվածքները ամենատարածվածներից մեկը, որը որ մեզ հետաքրքրում է, մի քիչ դա ռազմական ոլորտն է, որի միջոցով կարելի է քողարկել, ես նշեցի, որ ինչու են հենց մետամատերիալներ ընտրում, որովհետև դրանք ավելի կայուն են, այսինքն դաշտային պայմաններում, այդ ռազմական, չգիտեմ, պատերազմների ժամանակ, գիտեք ինչ փոշի կեղ, չգիտեմ, այնտեղ պայմանները ուրիշ են, շատ դաժան են, դրա համար մեր ավանդական նյութերը, այնտեղ չեմ կարծում, որ շատ նյութեր կան, այնտեղ չեն կարող դիմել, այլ մետակառուցվածքները կարող են լավ իրենց դրսևորել, նույն ինքնաթիռների վրա, նույն այս գրաֆիտի փորձերը, որ գրաֆիտի նյութերը անում են, նույն սամալոտի վրա, ինքնաթիռի վրա պատելով, այդ մի քանի թռիչքից հետո ինքը էլ չլինի կամ ինչ-որ դեֆորմացիաների կամ իրահատկությունները կորի։ Դրա համար այդ տեսանկյունից մետակառուցվածքները բավականին լավն է, որ կարող են երկար ծառայել։ Առավելություններից կարծում եմ ամենակարևորներից մեկը սա է, ու արդեն նշեցի, ունենք բավականին լավ պլանումներ, ինչը հետագայում կարծում եմ կզարգացնենք այս արդյունքը ամենալավերից մեկը այս պահին, ցանկ տեսնել որտեղ կիրառություն գտնենք։ Հասկանալի, այսինքն բանը, դա ոչ միայն ինչքան հասկացա ինքնաթիռներին է վերաբերվում, այլ նաև ցամաքային ինչ-որ զորատեսակների ամեն ինչ, այո, քողարկման բաներ են սարքավոր, այսինքն նույնը
Ես նույն սկզբում կարող որ մենք միկրոալիքային տիրույթ ունենք, կարող նա ավելի կարողա լինել նույնը օպտիկական տիրույթում, ինֆրակարմիր տիրույթում կարողա լինել, այսինքն այդ ջերմատեսիլ կամերաները, որ այդ դրոնները հաջորդ հարցը դա է, այ դրոնները որ տեսնում են կարելի է սրանով կողարկել։ Հասկանալի է։ Բայց օպտիկական տիրույթն ունի իր դժվարությունները նմուշների պատրաստման, այս ամեն ինչ որ ես արդ պատմում եմ, այս նմուշների սարքերը, չգիտեմ, ուսանողներից կանստեղ մի քանի մարդու աշխատանք է, մի քանի ժամ, նույնիսկ օրերատևում մի նմուշը սարքելու համար։ Դե պատկերացրեք, ինչքան նմուշներ սարքելու համար ինչքան ճանաչման կա պետք։ Հասկանալի է։ Շնորհակալություն, Տիգրան, հարցեր կան այլ։ Ես էլ եմ շնորհակալ, լսում եմ։ Պարոն Բաբաջանյան, դուք հարցուն եք։ Ոնց որ չէ, այս վերջի որոշ արդյունքներ ես չեմ տեսել, այ հիմա որ Տիգրանը բացել է։ Ես հա, այս արդյունքները ճիշտ ասած ես մանրամաս չեմ տեսել, հետաքրքիր է։ Տիգրան, ես ճիշտ հասկացա, որ այս վերևում հաջողությունը սկսում է, ну, ցածր հաջողություն, բայց լավ կլանումը սկսում է մոտ 10 9 գիգի։ Այո։ Պարապես, հա, մինուս 50, լավ։ Իսկ այս բաները մետալ էլեմենտի չափը որ պատրաստել եք, ի՞նչ չափի է։ Ոչ թե էլեմենտ, այլ ընդհանուր որ փորձարկել եք։ Շատ տողերա, տողերով եթե չէ, ընդհանուր չափը ֆիզիկական։ Ընդհանուր երևի 20 սանտիմետր ավելն է, մոտավորապես 20-25-ի վրա։ Հասկացա։ Այսինքն բանա, դու կարծում ես, որ այս բանի չափը ամբողջովին այդ դաշտի փաթերնը փակում է, ու այդ օրինակ եթե միացնենք, մեծացնեն, կարող ավելի լավ կլանվի, ավելի շատ։ Ես սիմուլյացիոն արդյունքներ ունեի, չեմ տեղադրել, որտեղ էս նոր արդյունք է։ Ինձ թվում է որոշակի օպտիմալ չափ կա, միշտ չի որ հեռացնելով պետք է լավանա, էլի այդ հետազոտության փուլում է, էլի ասենց ասեմ, որտեղ ստեղ նմուշները սարքելը, ես նոր ասացի, շատ բարդ գործ է, ու այս հեռավորության կառավարումն է շատ դժվար, դրա համար սիմուլյացիոն որոշակի հետազոտություն կանենք, արդեն օպտիմալը որ գտնենք, մենք գանք էքսպերիմենտում, բայց արդյունքները ստեղ ֆանտաստիկ է, որտեղ բավականին լավ ինտերյերություն ենք կլանում ապահովում։ Հիմա այսինքն այդ էֆեկտը կլանման լավ բացատրվում է, ես այնտեղ տեսնում եմ դուք երկու շերտով այդ բարբերական կառուցվածքը դրած եք, հա։ Հիմա այդ լավ կլանում պայմանավորված առանձին առանձին իրանք դες լավ չեն կլանում, չէ՞, ճիշտ։ Այո, այո, առանձին առանձին, բայց որ դուք շեղում եք իրար, այն վերևի ամենաաչքումի նկարին եմ նայում, որ իրան այս շեղումն էլ շատ կարևոր է, իրան որ շեղված է լինում, դա ավելի փորձել են իրար հետ զննելով շեղելով, այս շեղելը ոնց որ ամենալավն է։ Հա, բայց ուսումնասիրել եք այդ շեղման չափ ինչքան պետք է լինի, որ ամենալավն, իրանց ինչքան հեռավորություն լինի։ Հեռավորությունը դա շեղումը նկատում է։ Երկու այդ բոլոր բաները հետազոտվել է, թե՞ լավ է հետազոտվել։ Շեղումը դա սիմետրիկ են գնում, այսինքն երկու կետերի մեջտեղն են գնում, իսկ հեռավորությունն է ստեղ ավելի շատ ոնց որ թե խնդիրը, ավելի շատ էֆեկտը դրա մեջը։ Որտեղ թվում է ալիք երկարությունը ինչքան է, 10 բավականին մեծ է, էլի էս հեռավորությունը, իրանք ցած ցույց է տված, բայց ես չեմ նշել, բավականին մոտ են, համարյա կպած են իրար, էլի էս ծողերը, ու մի քանի միլիմետր շատ լինի հեռավորությունը, դա շատ չնչին փոխելով, այնտեղ չգիտեմ, պլանումը միանգամից բռնում է, սիմուլյացիոն արդյունքները կա, ես նոր պետք է քննարկեմ դերալը հոդվածի կարկասն, էլի էսենց։ Լավ, մի վերջի հարց էլ տամ ու վերջ։ Ոնց որ այնտեղ նախորդ պատմում էիք, բանը գրաֆիտի, միկրոշերտեր, ձողեր եւ այլն, այստեղ ոնց հասկացա, պղնձի ձողերով է, չէ՞, այդ հարաբերական կառուցվածքը։ Հա, այ ճիշտ է, պղնձով, գրաֆիտի ձողերով չեն կարել, դեր որտեվ շատ դաժան աշխատանք է, որտեվ այդ ձողերը չունենք ինքնին, մատիտները պետք է մեջից քանդվի, հանվի, կտրվի, ինչ խոսքով, մոտավորապես մի նմուշի վրա կարող մի 300-ից 400 կամ 500 հատ այդպես էլեմենտներ սարքվի, ինչու դաժան գործ է։ Առաջին բաղինձով են փորձել անում։ Դե ուզում էի հարցնել, հիմա իմաստ ունի գրաֆիտով փորձել, թե արդյունքները նման են ելնելու։ Կարծում եմ արժի, բայց երևի սկզբից գոնե սիմուլյացիան ենք տեսնենք, արժի թե չէ նոր գնալ, էլի։ Հա, ես կարծում եմ արժի, որտեղ էս մետաղաֆսոտակի բանը ամեն դեպքում ես էլ եմ մտածում, բան ունի գրաֆիտով ավելի շատ կլանվի իմ կարծիքով։ Բայց մետաղը, ու ես սա իր թերությունն էլ ունի, ես չնշեցի, որտեղ անկյունից էլ այն բավականին կախված, մի քիչ անկյունը փոխում ես, ինքը կարող պլանիչից դառնա միանգամից հայլի, որը շատ վատ է, էլի։ Ու այդ դեռ հետազոտության փուլում են։
Հասկացա։ Լավ այն ֆրոնտը բացվել, որտեղ որ պետքա լավ հետազոտություններ արել։ Իսկ միկրոստրիպով չէ, չէ, այդ մենակ ձողերն ասենք Միկրո ստրիպով արեցինք, ակին հենց ստեղից սկսվեց ամեն ինչ, գնացին ձողի միկրո ստրիպով թույլ էր ոնց որ, այն միկրո ստրիպով չենք փորձել երկու շերտ իրար վրա դնել, մի գուցե ավելի լավ լինի, բայց մենք միկրո ստրիպներ լավ տեղյալ եք, պարոն բավաժանի, որ դրա սարքերն էլ այդքան հեշտ չի էլի, դաժան գործ աշար, ունակ մի գիծը սարքելու համար բաղա մի քանի 100 անգամ մատիտով գնանք դրա վրա համար օպտիմալ։ Դա շնորհակալություն։ Շնորհակալություն, այլ հարցեր կան։ Եթե այլ հարցեր չկան, այսքանով վերևս սահմանափակվենք։ Իգրան, շնորհակալ եմ ձեզ հետաքրքիր հետազոտության համար, ասում եմ շնորհակալ, իրավիճան դաշնել նկարագրեցիք, շատ Հայաստանի համար հատկապես արդիական դաշտա եւ ընդհանրապես էլ ոչ միայն Հայաստանի, բայց հատկապես Հայաստանի համար։ Շնորհակալություն եւս մեկ անգամ, մաղթում եմ հաջողություններ ձեր թիմին հետագա աշխատանքներում եւ այսքանով ավարտենք այսօրվա մեր գիտական զրույցը, բոլոր մասնակիցներին շնորհակալություն եմ հայտնում եւ հիշեցնեմ, որ մեր հաջորդ հանդիպումը կլինի երկու շաբաթից։ Ես եմ շնորհակալ, այսքան ժամանակ տրամադրելու համար։ Շնորհակալ ենք։ Լավ, ստեսություն։ Ստեսություն։